150 գերօշտատերաշրջանի բացում եւ ամենակամյա իրարանցում։ Աջեմյանցիների համար օրը որքան տոնական է, նույնքան էլ պատասխանատու։ Թե ինչ է կատարվում բեմում, բոլորն են տեսնում, իսկ թե ինչ հետնաբեմում, ոչ բոլորին է հայտնի։ Շուրջ 24 դերասան պատրաստում է գյումրեցի հանդիսատեսին ներկայանալ թատրոնի գեղարվեստական ղեկավար Լյուդվիգ Հարությունյանի բեմադրած Արնետները ներկայացմամբ։ Գյումրու դրամատիկականի տնօրենը կրկին բեմում է, վստահեցնում է, արդեն 20-րդ անգամ է այս ներկայացումը բեմ դուրս գալիս, հետևաբար նաև ինքը։ Բնական է, կա անհանգստություն, դալիճի լցվածություն, մյուս այդ մասերով, բայց ամեն դեպքում դու առաջին մասնագիտությունով դերասան եմ եւ փորձում ես անջատվել եւ միայն մտածել կերպարի մասին։ Արցակուրդների ընթացքում կարոտ կա արդեն բեմի հանդեպ եւ բոլորս հիմա հուզված ենք, ներկայացումը շատ անգամներ խաղացել ենք, բայց թվում է սա առաջին անգամ է, որ պիտի ներկայացնենք հանդիսատեսին եւ հուզմունք կա բոլորիս մոտ։ Ես մարմնավորում եմ Սևամորթ Նեգրուհու դերը, նման է այս կնոջ կերպարը իմ բնավորությանը։ Բոլորին սրտե շնորհավորում եմ, ուրախ եմ կրկին եւս մեկ անգամ բեմ բարձրանալու թատրոնի ստեղծագործական խմբի հետ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այս ներկայացումը նորից վերադառնում է բեմ, որովհետեւ այս ներկայացումը եւս մի անգամ զգուշացում է ժողովրդին, որ մենք մնացեք անտարբեր, եղեք քաղաքացիական, քաղաքացի եղեք դիսկորոշում ունեցող մարդիկ։ Ու կուզենամ, որ կամի ժամանակ, որ Արնետները երբեք չլինեն մեր կյանքում, չլինի վախ, չլինի անտարբերություն ու ամենակարևորը սեր, եթե սեր լինի, ամեն ինչ ավելի ճիշտ կլինի։ Լավ թատրոնը հանդիսատեսին նվիրում է թևեր, վատ թատրոնը սպակն էր։ Այսօրվա ներկայացումը, որը բեմադրել է մեր ֆիգուրությունը, եւ ոչ մի Արնետներ, ձեզ մոտ կառաջացնի իսկապես թևեր։ Դահլիճում լույսերը հանգեցին, բեմում Արնետները ներկայացումն է, անտարբերություն, անազնվություն, եսի ոտնահարում եւ ինչու՞ չէ նաեւ անհավատություն եւ կասկած հոգեվորականի խոսքի զորության նկատմամբ։ Ես թատրոնը սիրում եմ եւ 152-րդ հանդիսատեսի բացմանն էլ սիրով ներկա եմ, ներկայացումն էլ թեև որոշ տահաճ, որոշ տահաճ ուրեմն պահեր կային ինձ համար անձնապես անշուշտ, բայց բեմադրությունը բավական հաջող էր, տղաները մտել էին դերի մեջ։ Գյումրեցի հանդիսատեսը գոհ էր, վկայությունն անվերջ շնչող ծափահարություններն էին։ Թատրոնը ամուր հիմքերի վրա է։ Լուսինե Պողոսյան, Տիգրան Կասապյան, Օրագիծ։